Ասկենացին ոտքի էլ են, ասկովի պիտի խոնարվեն, հավերջ պարտանկան կացների, կարկ հազար պարտ կաջերի, այսկենացին ոտքի էլ են. When I try to touch you, when I try to kiss you, when I try to blow you, when I try to love you, I can see the smile on your face. Դրվում է Վրեժ Հարությունյանի 66 կիլոգրամ եղարկունիքի մարզի արտով, Հայաստանի Հանրապետության առաջնության 3-րդ մրցանակակիր, Հանրապետական կարգի 5 մրցաշարերի հաղթող, մարզիչներ Գևորգ և Գագիկ Սարգսյանն են, եղջիկներ։